Միթե դուք կարծում եք, որ թագավորների թագավորը եւ տերերի տերը կգա այնպիսի մի տեղ, որտեղ նրան չեն տալիս իրեն արժանի պատիվը եւ երկյուղացությունը։ Ջոն Բիվեր, Տիրոջ երկյուղը, գլուխ առաջին, Քամի երկնքից։ Ինձ մոտեցողներով պիտի սրբվեմ եւ բոլոր ժողովրդի առջև պիտի փառավորվեմ։ Ղևտացիների 10:3 Ընդամենը 10 օր էր անցել 1997 թվականից։ Այդ կարճ ժամանակի ընթացքում ես արդեն ծառայություններ էի անցկացրել Եվրոպայում եւ Ասիայում։ Ես ոգևորված էի, քանի որ կրկին ինքնաթիռում էի եւ այս անգամ ուղևորվում էի դեպի հարավային Ամերիկա։ Երբեք չէի եղել Բրազիլիայում եւ պատիվ ունեցա հրավեր ստանալ ազգային կոնֆերանսին քարոզելու համար, որը տեղի էր ունենալու երկրի 3 գլխավոր քաղաքներում։ Ողջ գիշեր ինքնաթիռով թռչելուց հետո օդանավակայանում ինձ ողջունեցին մեծ ծարավ եւ ակնկալիքներ ունեցող ծառայողներ։ Նրանք սպասում էին այդ ծառայություններին եւ նրանց խանդավառությունը թարմություն հաղորդեց ինձ։ Առաջին ծառայությունը, որը տեղի ունեցավ հենց նույն օրը, երեկոյան Բրազիլիայում էր։ Ընդամենը մի քանի ժամ հանգստից հետո ինձ եւ իմ թարգմանչին հյուրանոցից մեքենայով տարան հավաքույթի վայրը։ Ավտոկանգառը լեփ-լեցուն էր ավտոմեքենաներով, եւ պարզ էր, որ հավաքույթը մարդաշատ է լինելու։ Մոտենալով հավաքույթի շենքին կարելի էր լսել երաժշտության ձայնը շենքի պատերի եւ տանիքի միջև գտնվող 1.5 մետրանոց բացվածքից։ Իմ խանդավառությունն ու սպասումը նույնպես ավելացան, երբ լսեցի հայտնի փառաբանության խմբերգերը պորտուգալերենով, որը Բրազիլիայի հիմնական լեզուն է։ Ներս մտնելուն պես ինձ անմիջապես ուղեկցեցին բեմ։ Մոտավորապես 4000 տեղ ունեցող դահլիճը լեփ-լեցուն էր։ Բեմը ցնցվում էր ուժգին փառաբանությունից։ Երաժշտությունը բարձրորակ էր։ Երգեցողությունը նույնպես առաջնակարգ էր։ Փառաբանության ավագներն օժտված էին շատ լավ ձայներով։ Սակայն ես անմիջապես նկատեցի, որ Տիրոջ ներկայությունը լիովին բացակայում է։ Զննելով մարդկանց եւ երաժիշտներին, ես մտածեցի. որտեղ է Աստված։ Այնպես որ անմիջապես հարցրի. Տեր, որտեղ է քո ներկայությունը։ Քանի դեռ ես սպասում էի նրա պատասխանին, նկատեցի, թե ինչ էր կատարվում շենքում։ Բեմի վառ լույսերի շնորհիվ կարողացա տեսնել, թե ինչպես էին մարդիկ անկանոն կերպով տեղաշարժվում դահլիճով մեկ։ Շատերը կանգնած նայում էին այս ու այն կողմ, շատերն էլ ձանձրացած տեսք ունեին։ Նրանց ձեռքերը գրպաններում էին կամ ուղղակի իջեցրած։ Նրանց կեցվածքը եւ դեմքերը թողնում էին անկանոն ամբոխի տպավորություն, որը սպասում էր ներկայացման սկզբին։ Ոմանք զրուցում էին, իսկ մյուսները թափառում էին շարքերով ներս ու դուրս անելով դահլիճից։ Ես տխրեցի։ Սա ավետարանչական ծառայություն չէր, այլ հավատացյալների կոնֆերանս։ Ես գիտեի, որ դահլիճում գտնվողներից ոմանք հավատացյալներ չէին, սակայն գիտեի նաև, որ այդ անտարբեր ամբոխի մեծամասնությունը քրիստոնյաներ էին։ Սպասեցի հուսալով, որ մարդիկ ճշմարիտ երկյուղացություն կցուցաբերեն Տիրոջ հանդեպ։ Եվ մտածեցի, որ մթնոլորտն անկասկած կփոխվի, բայց այն չփոխվեց։ 20-ից 30 րոպե անց երաժշտության տեմպը դանդաղեց, վերածվելով այսպես կոչված երկրպագության երգերի, սակայն այն, ինչի ականատեսը եղա, հեռու էր իրական երկրպագությունից։ Նույն անփույթ վարքը, որ ես տեսա դահլիճ մտնելիս, շարունակվում էր ծառայությանը համընթաց։ Փառաբանության ծառայությունը տևեց ընդամենը 40 րոպե, բայց թվում էր, թե այն ժամից ավել է տևել։ Ներկաներին խնդրեցին նստել։ Նրանք նստեցին, բայց անկանոն խոսակցությունների անդադար բզզոցը շարունակվում էր։ Առաջնորդներից մեկը վերցրեց բարձրախոսը մարդկանց հորդորելու համար, սակայն նրանք շարունակում էին խոսել։ Նա Աստվածաշնչից հատված կարդաց եւ սկսեց սովորեցնել։ Ուսմունքի ողջ ընթացքում ես լսում էի նույն խուլ բզզոցը, որն առաջանում էր մարդկանց խոսակցություններից եւ տեղափոխություններից։ Շատերն ուշադրություն չէին դարձնում քարոզչի վրա։ Հուսահատությամբ լցված հարցրի իմ բրազիլիացի թարգմանչին, թե արդյոք այսպիսի վարքը սովորական է նրանց ծառայությունների ժամանակ։ Նրա համար նույնպես տհաճ էր այդ իրավիճակը։ Նա շշնջաց. երբեմն ես հարկադրված եմ նկատողություն անել եւ խնդրել, որպեսզի մարդիկ ուշադիր լինեն։ Լսելով սա, ես վրդովվեցի։ Ես եղել էի այլ ծառայությունների, որտեղ մարդիկ նման կերպ էին վարվել, բայց ոչ այս աստիճան։ Յուրաքանչյուր նմանատիպ ծառայությանը, որտեղ եղել եմ, տիրում է նույն հոգևոր մթնոլորտը, այն ծանր է եւ զուրկ Աստծո ներկայությունից։ Ես գիտեի, որ իմ հարցն այն մասին, թե որտեղ էր Տիրոջ ներկայությունը, գտավ իր պատասխանը։ Նրա ներկայությունն անկասկած այդտեղ չէր։ Այդ ժամանակ Աստծո հոգին խոսեց ինձ հետ եւ ասաց.
Ես ցանկանում եմ, որպեսզի դու անմիջապես հակառակվես այս վիճակին։ Երբ ինձ վերջապես ներկայացրին, շշուկները նվազեցին, բայց աղմուկը լիովին չդադարեց։ Ես բեմ բարձրացա եւ սկսեցի նայել մարդկանց։ Որոշել էի ոչինչ չասել, քանի դեռ նրանք չէին կենտրոնացել։ Ես զգում էի, թե ինչպես էր աստվածային ցասումը բորբոքվում իմ սրտում։ Մեկ րոպե անց բոլորը լռեցին, զգալով, որ բեմի վրա ոչինչ տեղի չի ունենում։ Ես չներկայացայի եւ չողջունեցի մարդկանց, փոխարենը հարցրի նրանց. «Ձեզ դուր կգար, եթե դուք խոսեիք ինչ-որ մեկի հետ եւ նա անտեսեր ձեզ կամ զրուցեր կողքինի հետ։ Իսկ եթե նա խուսափեր ձեր հայացքից, անհետաքրքրություն եւ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելով ձեր հանդեպ»։ Մի պահ ես լռեցի, իսկ հետո շարունակեցի. «Ձեզ դուր չէր գա, այդպես չէ՞։ Իսկ ինչ կլիներ, եթե ամեն անգամ, երբ դուք սեղմեիք ձեր հարևանի դռան զանգը նրան այցելելու համար, ձեզ ողջունեին անփույթ վերաբերմունքով եւ միապաղաղ հոգոցով։ Կրկին դու ես։ Դե լավ, ներս արի»։ Ես կանգ առա, հետո ավելացրի. «Դուք այլևս չէիք այցելի նրան, ճիշտ է»։ Հետո ասացի. «Միթե կարծում եք, որ թագավորների թագավորը եւ տերերի տերը կգա այնպիսի մի վայր, որտեղ չկա նրա հանդեպ երկյուղածություն եւ որտեղ նրան արժանավայել չեն պատվում։ Միթե կարծում եք, թե ողջ արարչագործության տիրակալը կխոսի, երբ նրա խոսքը չեն հարգում այնքան, որ ուշադրության արժանացնեն։ Դուք խաբված եք, եթե այդպես եք կարծում»։ Ես շարունակեցի. «Երբ մտա դահլիճ, ես ընդհանրապես չզգացի Աստծո ներկայությունը։ Ոչ փառաբանության, ոչ երկրպագության եւ ոչ էլ զոհաբերության ընթացքում։ Պատճառը հետեւյալն է. Տերը երբեք չի գալիս այնտեղ, որտեղ նրան երկյուղածությամբ չեն սպասում։ Ձեր երկրի նախագահը մեծ պատվի կարժանանար, եթե այս երեկո կանգնած լիներ այս բեմի վրա, պարզապես այն հարգանքի պատճառով, որը դուք տածում եք նրա պաշտոնի հանդեպ։ Եթե ես կանգնեի այստեղ ձեր սիրելի ֆուտբոլային խաղացողներից մեկի հետ, ձեզանից շատերը կկանգնեին իրենց նստարանների վրա։ Դուք անհամբերությամբ կսպասեիք, որպեսզի լսեիք նրա յուրաքանչյուր խոսքը։ Սակայն երբ մի քանի րոպե առաջ կարդում էին Աստծո խոսքը, դուք հազիվ էիք լսում, քանի որ թերագնահատում էիք այն։ Ես սկսեցի կարդալ այն մասին, թե ինչ է Աստված պահանջում իրեն մոտեցողներից։ Ինձ մոտեցողներով պիտի սրբվեմ եւ բոլոր ժողովրդի առջև պիտի փառավորվեմ։ Ղևտացիների 10:3։ Հաջորդ 1.5 ժամվա ընթացքում քարոզեցի այն ուղերձը, որն Աստված բորբոքել էր իմ սրտում։ Խոսքերը դուրս էին գալիս համարձակությամբ եւ իշխանությամբ, եւ իմ հոգը չէր, թե այդ մարդիկ ինչ կմտածեին կամ ինչպես կարձագանքեին իմ ուղերձին։ Ես մտածում էի, հոգ չէ, եթե առավոտյան նրանք վռնդեն ինձ այս երկրից, ավելի լավ է ես հնազանդվեմ Աստծուն։ Ես շատ լուրջ էի տրամադրված։ Իմ խոսելու ընթացքում դահլիճում այնպիսի լռություն էր տիրում, որ կարելի էր լսել ընկնող ասեղի ձայնը։ Քարոզի 1.5 ժամվա ընթացքում այլևս աղմուկ չկար։ Այլևս չկար ոչ մի անարգանք։ Աստծո հոգին բևեռել էր մարդկանց ուշադրությունն իր խոսքով։ Մթնոլորտը փոխվում էր րոպե առ րոպե։ Ես կարող էի զգալ, թե ինչպես էր Աստծո խոսքը կտոր-կտոր անում նրանց կարծրացած սրտերը։ Ուղերձի վերջում ապաշխարության կոչ արեցի եւ խնդրեցի, որ բոլորը փակեն իրենց աչքերը։ Ապաշխարության կոչը կարճ էր եւ հստակ։ Եթե դուք անարգել եք այն, ինչ Աստված սուրբ է անվանում, եթե դուք անհարգալից վերաբերմունք եք տածել Աստծուն վերաբերող գործերին, եւ եթե այս երեկո դուք հանդիմանվել եք Սուրբ Հոգուց, պատրաստ եք արդյոք ապաշխարել Տիրոջ առջև։ Ոտքի կանգնեք, եթե պատրաստ եք։ Առանց վարանելու ներկաների 75%-ը ոտքի կանգնեց։ Ես խոնարհեցրի գլուխս եւ բարձրաձայն աղոթեցի այս պարզ եւ անկեղծ աղոթքը. Տեր, հաստատիր քո խոսքը, որն այսօր քարոզվեց այս մարդկանց։ Անմիջապես Տիրոջ ներկայությունը լցրեց դահլիճը։ Թեև ես չէի առաջնորդել նրանց աղոթքի մեջ, ես հեծկլտոցի եւ լացի ձայներ լսեցի։ Աստծո ներկայության մի ալիք անցավ դահլիճով մեկ, բերելով մաքրություն եւ թարմություն։ Բոլորը չէին կարող առաջ գալ աղոթքի համար, այնպես որ նրանք ապաշխարության աղոթքն արեցին իրենց կանգնած տեղերում։ Մարդիկ սրբում էին իրենց արցունքները։ Նրա հրաշալի ներկայությունը շարունակում էր մնալ դահլիճում։ Մի քանի րոպե անց Աստծո ներկայությունը նվազեց։ Ես խրախուսեցի մարդկանց, որպեսզի նրանք կենտրոնացած մնան Տիրոջ վրա։ Մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ։ Հակոբոս 4:8։ Մի քանի վայրկյան անց Աստծո ներկայության մեկ այլ ալիք հեղեղեց դահլիճը։ Հուզմունքն ավելի ուժ գնացավ։
Այս անգամ նրա ներկայությունն ավելի զգալի էր և ավելի շատ մարդ զգաց տիրոջ հպումը։ Սա տևեց մի քանի րոպե, իսկ հետո կրկին մարեց։ Ես հորդորեցի մարդկանց հաստատուն մնալ և շարունակել սպասել տիրոջը։ Մի քանի րոպե անց լսեցի, թե ինչպես Աստծո հոգին շշնջաց իմ սրտին. ես կրկին գալիս եմ։ Ես ասացի. նա կրկին գալիս է։ Ես չեմ կարող ճշգրտորեն նկարագրել այն, ինչ դրանից հետո կատարվեց։ Իմ խոսքերն անչափ սահմանափակ են, իսկ Աստված անչափ հրաշալի։ Ես չեմ չափազանցնի, քանի որ դա նույնպես անհարգալից կլինի։ Ես զրուցել եմ 3 առաջնորդների հետ, ովքեր ներկա էին այդ հավաքույթին, պարզելու և հաստատելու այն, ինչ հիմա գրում եմ։ Այն պահին, երբ կրկին բառը դուրս եկավ իմ բերանից, կատարվեց հետևյալը. ասես մեծ ռեակտիվ ինքնաթիռ օդ բարձրանար անմիջապես իմ առջևից։ Ահա թե ինչի հետ է կարելի համեմատել քամու ուժգին ձայնը, որն անցավ ողջ դահլիճով։ Գրեթե միաժամանակ մարդիկ սկսեցին ջերմեռանդ և ուժգին աղոթել, և նրանց ձայները բարձրացան մեկ գոչյունի պես։ Լսելով սլացող քամու ձայնը ինձ թվաց, թե շենքի տանիքին շատ մոտ ինքնաթիռ սլացավ։ Ես նախապես չէի ցանկանում որևէ բան վերագրել Աստծուն առանց հաստատ համոզված լինելու, ուստի սկսեցի մտովի վերհիշել, թե որքան հեռու էր այդ վայրն օդանավակայանից։ Մոտակայքում ոչ մի օդանավակայան չկար, և անցած 2 ժամվա ընթացքում շենքի վերևում ոչ մի ինքնաթիռի ձայն չէր լսվել։ Եթե այդ սուլոցը ինքնաթիռի ձայն լիներ, ապա նման ձայն արձակելու համար այն պետք է թռչեր ամենաշատը 100 մետր բարձրության վրա, և նույնիսկ այդ դեպքում ես չէի կարողանա նման ուժգին ձայն և աղմուկ լսել ավելի քան 3000 մարդկանց բարձրաձայն աղոթքի պատճառով։ Այն ձայնը, որ լսեցի, շատ ավելի բարձր էր և ակնհայտորեն գերազանցում էր մնացած բոլոր ձայները։ Այսպիսով համոզվելով, որ այդ քամին Սուրբ Հոգու քամին է, ես միևնույն է, ոչինչ չասացի։ Չէի ցանկանում ոչ ճշգրիտ տեղեկություններ հաղորդել մարդկանց կամ խաբել նրանց հոգևոր դրսևորումների մասին չափից ավելի եռանդուն հայտարարություններով։ Այդ քամու ուժգին ձայնը տևեց մոտավորապես 2 րոպե։ Երբ այն դադարեց, մարդիկ աղոթում և լաց էին լինում։ Ողջ մթնոլորտը լիցքավորված էր սուրբ երկյուղածությամբ։ Տիրոջ ներկայությունը շատ զորավոր էր և իրական։ Նրա ներկայության ազդեցությունը տևեց 15-ից 20 րոպե։ Դրանից հետո բեմ հրավիրեցի կոնֆերանսի առաջնորդին և հետո խնդրեցի, որ ինձ անմիջապես հյուրանոց տանեն։ Սովորաբար ծառայությունից հետո ես մնում եմ դահլիճում և զրուցում մարդկանց հետ, բայց այժմ ցանկացած պատահական զրույց անտեղի էր թվում։ Առաջնորդները խնդրեցին ընտրել իրենց հետ, բայց ես հրաժարվեցի։ Դեռևս դողալով նրա ներկայությունից, ես պատասխանեցի. ոչ, ես պարզապես ցանկանում եմ վերադառնալ իմ հյուրանոց։ Ինձ ուղեկցեցին մեքենայի մոտ։ Ես վերադարձա հյուրանոց իմ թարգմանչի և մի ամուսնական զույգի հետ, ովքեր ծառայողներ էին։ Կինը հանրահայտ երգչուհի էր Բրազիլիայում։ Նա լաց լինելով նստեց մեքենային և հարցրեց. «Դուք լսեցի՞ք քամու ձայնը»։ Ես արագ պատասխանեցի. «Դա ինքնաթիռի ձայն էր, թեև սրտումս զգում էի, որ դա այդպես չէր։ Այնուամենայնիվ ցանկանում էի հաստատություն ստանալ և որոշել էի առաջինը չակնարկել այդ մասին»։ «Ոչ», ասաց նա և տարուբերեց գլուխը, «դա Տիրոջ հոգին էր»։ Այդ ժամանակ նրա ամուսինը, ով ըստ լուռ և ինքնամփոփ մարդ էր, վճռականորեն հաստատեց. «Շենքի մոտ ոչ մի ինքնաթիռ չկար»։ «Իսկապես», բացականչեցի ես։ Նա շարունակեց. «Ավելին, մեր ձայնային էկրանը չգրանցեց այդ քամու ձայնը։ Էկրանի վրա չկային տատանումներ կամ նշումներ որևէ աղմուկի մասին»։ Ես լուռ նստած էի, համակված խորին երկյուղածությամբ։ Ավելի ուշ իմացա, թե ինչու էր նա այդքան համոզված, որ այդ քամու ձայնը ինքնաթիռից չէր առաջացել։ Շենքից դուրս կային անվտանգության և ոստիկանության աշխատակիցներ։ Նրանք նույնպես լսել էին ուժգին ձայն, որը գալիս էր շենքի ներսից։ Դրսում քամի չկար, պարզապես հանդարտ բրազիլական երեկո էր։ Այդ կնոջ աչքերից շարունակ արցունքներ էին հոսում։ Նա շարունակեց. «Ես դահլիճում տեսա կրակի ալիքներ և հրեշտակներ, որոնք ամենուր էին։ Գրեթե չէի հավատում ականջներիս։ Ես լսել էի նույն նկարագրությունը մի ծառայողից 2 ամիս առաջ, Հյուսիսային Կարոլինայում անցկացվող հավաքույթների ժամանակ։ Ես քարոզում էի Տիրոջ երկյուղի մասին և Աստծո ներկայությունը զորավոր կերպով իջավ ողջ հավաքույթի վրա։ Ավելի քան 100 փոքրիկ երեխա 1 ժամ շարունակ ուժեղ լաց էին լինում։
Մի կին ծառայող, ով հյուր էր այդ եկեղեցում, պատմել էր Հովվին, թե ինչպես էր կրակե գնդեր տեսել, որոնք ընկնում էին շենքի վրա։ Այդ տեսիլքը նույնպես հաստատվեց երգչախմբի 3 անդամների կողմից։ Այդ պահին ես պարզապես ցանկանում էի առանձնանալ Տիրոջ հետ։ Հայտնվելով իմ հյուրանոցային համարում, ես կարող էի միայն երկրպագել եւ աղոթել։ Ըստ ծրագրի մինչև Ռիո դե Ժանեյրո մեկնելը ես պետք է եւս մեկ ծառայություն անցկացնեի այդտեղ։ Այս անգամ, երբ մտա դահլիճ, մթնոլորտը բոլորովին այլ էր։ Զգացում էր, թե ինչպես է վերականգնվել հարգանքը Տիրոջ հանդեպ։ Այս անգամ երաժշտությունը հաճելի էր, օծված եւ մթնոլորտը լի էր Աստծո հաճելի ներկայությամբ։ Դավիթն ասում է. «Դեպի քո սուրբ տաճարը երկրպագություն կանեմ քո երկյուղով» Սաղմոս 5:7։ Իրական երկրպագությունը խարսխված է նրա ներկայության հանդեպ հարգանքով, քանի որ Աստված ասում է. «Իմ սրբարանը հարգեք, ես եմ Տերը» Ղևտացիների 19:30։ Երկրորդ ծառայության ընթացքում շատերն ազատագրվեցին եւ բժշկվեցին։ Շատերն, ովքեր կապված էին դառնությամբ եւ վիրավորված էին, ազատագրվեցին։ Տիրոջ ներկայությունը դրսևորվում է այնտեղ, որտեղ մարդիկ նրա հանդեպ երկյուղ ունեն, իսկ որտեղ դրսևորվում է նրա ներկայությունը, կարիքները բավարարվում են։ Այժմ մենք կարող ենք հասկանալ Դավթի շեշտադրումը. «Վախեցեք Տիրոջից, ով նրա սուրբ էր, որովհետև նրանից վախեցողների համար պակասություն չկա» Սաղմոս 34:9։ Այսօր ձեր ձեռքում հենց այդ ուղերձն է Տիրոջ երկյուղի մասին։ Սուրբ Հոգու օգնությամբ այս գրքի միջոցով դուք կպարզեք ոչ միայն Տիրոջ երկյուղի նշանակությունը, այլ նաև կիմանաք ինչպես քայլել այդ ճշմարտության գանձերի մեջ։ Մենք կիմանանք այն դատաստանի մասին, որը գալիս է Սուրբ երկյուղի բացակայության դեպքում, ինչպես նաև այն փառավոր արտոնությունների մասին, որոնք կան Աստծուց վախեցողների